Պարոն Ֆիաճյան, այսօր կառավարությունը որոշում ընդունեց, որի համաձայն ապրիլից կառավարության նիստերը լինելու են դռնփակ և մեկ-մեկ կարող է լինել դռնբաց։ Սա ինչ կանով է ճիշտ, հա, խորհրդանական երկրում նման սահմանափակման գնել և կառավարության նիստերը դարձնել դռնփակ հիմնականում։ Ես կարծում եմ մամուլի ազատությունը և լրագրողների շփումը և վերլուծությունները ազատ և անկաշկանդ պետք է լինեն, և պատահական չէ, որ առհասարակ 4-րդ իշխանություն այս ձևակերպումն է բնութագրում լրատվամիջոցներին, և գտնում եմ որպես մոտեցում և սկզբունք ճիշտ մոտեցում չէ, և հասկանում եմ, կան այնպիսի հարցեր, որոնք որ երկրի անվտանգության, ազգային անվտանգության, արտաքին միգուցե քաղաքականության հետ կապված նմանատիպ հարցեր և բովանդակություն կարելին, բայց առհասարակ վերցնել կառավարության ամբողջ գործունեությունը, սահմանափակել լրագրողների մուտքը, անձամբ ես անընդունելի եմ համարում։ Արտադրության նախարարը Դավիթ Հարությունյանն ասել էր, որ որոշ գործընկերներ կաշկանդվում են աշխատանքի ժամանակ, այս դեպքում ինչու ԱԺ-ում պատգամավորները չեն կաշկանդվում և նույն տրամաբանությամբ չի ասվում, որ լիագումար նիստերը դարձնենք դռնփակ, որովհետև պատգամավորը կարծում եմ յուրաքանչյուր պետական քաղաքական գործչի համար հրապարակային գործունեություն ծավալելը պետք է լինի առաջնահերթություն, և այս առումով նման ձևակերպումներն էլ եմ անընդունելի համարում, ինչը նշանակում որոշ պետական գործիչների համար մամուլի արկայությունն ու ներկայությունը կաշկանդող է։ Մենք պետք է ամբողջությամբ մեր ժողովուրդը, քաղաքական գործիչները պետք է հրապարակային տեսնեն, թե ինչպիսի բովանդակությամբ քննարկումներ են տեղի ունենում կառավարություն, ինչպիսի օրակարգային հարցեր կան, արդյոք այդ օրակարգային հարցերը ներդաշնակ են այսօրեական Հայաստանի Հանրապետության խնդիրների հետ, ինչ բովանդակությամբ են այդ քննարկումները տեղի ունենում, այս ամբողջ գործընթացը պետք է հրապարակային լինի, և ի վերջո եկեք մի կարևորագույն հանգամանք էլ հաշվի առնենք, ամբողջ աշխարհում մամուլի ազատության, խոսքի ազատության հետ կապված ամենատարբեր սանդղակներում գնահատականներ և վերլուծականներ են արվում, և Հայաստանի Հանրապետությունում մենք պարբերաբար նաև որպես առիթ հանդիսանելով բարձրացնում ենք այն խնդիրն ու կարևորությունը, որ մեր երկրում մշտապես այդ հնարավորությունը կա, որպեսի բարձրացնել խնդիրների մասին վերլուծություններ անել թափածիկ և հրապարակային, և ինչ է նշանակում լրագրողների գործունեությունը ըստ էության սահմանափակում մտցնել կառավարության գործունեությունը լուսաբանելու առումով։ Սա իմ համար անընդունելի է, մեկ անգամ եւս կրկնում եմ։ Պարոն Ֆիաճյան, հետաքրքիր զուգակատիպությամբ այս օրենքը, եթե ԱԺ-ում քննարկվի, ընդունվի, ապա գործելու է ապրիլից այն շրջանում, երբ որ նոր վարչապետ է ղեկավարելու, չեք կարծում, որ հանրապետականը իր նոր վարչապետի համար, այսպես ասած, լրագրողներից ձերբազատվելու ինչ-որ հարմարավետ նախագիծ է մշակում։ Գիտեք ինչպես, ես չփորձեմ հանրապետական կուսակցության փոխարեն որոշակի վերլուծություն կամ տրամաբանություն գտնել այս գործընթացի հետ կապված, ես առհասարակ գտնում եմ, գիտեք ինչպես, անձերը, քաղաքական ուժերը որպես այդպիսին ժամանակ առ ժամանակ փոխվում են, և այդ ժամանակի հետ կապված հարաբերական է, մի քաղաքական ուժ, մի անհատի մոտ մի տարի ետևում մեկ ժամանակը հատված իր կառավարման, մյուսի մոտ մի փոքր ավելի երկար, բայց ի վերջո դա ունի սկիզբ և ունի վերջ, բայց օրենքները նրանք մնայուն արժեքներ են, և օրենքը պետք է այն ձևակերպում ունենա, որը որ բխում է համամարտկային արժեքներից, և տվյալ պարագայում լրագրողները պետք է մուտքի հնարավորությունը ունենան և ամբողջական գործընթացի հետ կապված տեղեկատվություն ստանան, և այդ տեղեկատվությունը փոխանցեն հասարակության։ Տիկին Զորապյան, այսօր կառավարության նիստի ժամանակ որոշում ընդունվեց, որ ապրիլից հետո կառավարության նիստերը դառնալու են դռնփակ, սա ինչ կանով է, հա, այսպես եթե զուգահեռներ տանենք ժողովրդավարական երկրի հետ, ինչ կանով է համապատասխանում դրան, այդտեղ սա սահմանափակում չի։ Իհարկե սա սահմանափակում է, և կառավարության ներկայացուցչի հիմնավորումը, որ դա հնարավորություն կտա առավել անկաշկանդ մթնոլորտում նաև քննադատական մոտեցում ունենալ առանց կաշկանդվելու քննարկել հարցերը, նույն տրամաբանությամբ որևէ պատգամավոր կարող է ասել, գիտեք, ես կաշկանդվում եմ լրագրողների ներկայությունից, ովքեր նստած են վերևում, և որպիսի ես կարողանամ ամբողջապես իմ օրինաստեղծ գործունեությունը ուրեմն դրսևորել և չկաշկանդվեմ, խնդրում եմ սահմանափակեք լրագրողների ներկայությունը, երբ որ ինչ-որ բան ներկայացվում է, պետք է հիմնավորման մեջ ներկայացվի իսկը բաց դռնված նիստեր, այսինքն այն, որ լրատվամիջոցները մոնիտորով հետևում էին նիստերին, որքանով է խանգարել կամ խոչընդոտել կառավարության գործունեությանը, որքանով է այն առաջացրել ինչ-որ խնդիրներ, որ հիմա հարց կամ խնդիր կամ մտահոգություն է առաջացել սահմանափակելու այդ դրույթը և անցնելու դռնփակ նիստերի ռեժիմին։ Իհարկե սա սահմանափակում է
եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք կունենանք խնդիրներ նաեւ մամուլի ազատության եւ միջազգային տարբեր կազմակերպությունների հետ, ովքեր մտահոգ են եւ որոնց օրակարգում խոսքի տեղեկատվության հասանելիությունը եւ ազատությունն է։ Ձեզ ինչու նման որոշում ընդունվեց։ Գիտեք, ես կարծում եմ այդ բոլոր հարցերը մենք կուղենք կառավարության ներկայացուցչին, բայց հիմնավորումը, որ առավել անկաշկանդ մթնոլորտում քննարկեն եւ հարցեր, որոնք պարտադիր չէ որ հրապարակայնացվեն, ես կարծում եմ այդ ռեժիմները բոլոր գոյություն ունեն, դրանք կոմիտեներն են, կոմիտեներում կարող են բոլորեն խնդիրները, որոնք հրապարակայնացման ենթակա չեն, միջև կառավարության նիստը քննարկել, բացի դա կառավարության ղեկավարը բոլոր իրավասությունները ունի օրենքով սահմանված կազմակերպել ոլորտային պատասխանատուների, ոլորտային նախարարների հետ քննարկումներ փակ ռեժիմով, քննարկել բոլոր հարցերը, իսկ կառավարության անդամները, ինչպես եւ պատգամավորները, մենք բոլորս քաղաքական գործիչներ ենք, մենք հաշվետու ենք հանրության առջև եւ մեր գործունեությունը պիտի լինի թափանցիկ։ Ես կարող եմ մեր խմբակցությունում հրավիրել նիստ փակ, մենք կարող ենք հրավիրել կամ հանձնաժողովի նիստ քննարկել վիճահարույց հարցեր, բայց նույն տրամաբանությամբ պիտի ասենք, որ այդ դեպքում եկեք լիագումարներ փականենք, որովհետև այնտեղ որևէ պատգամավոր կարող է դիսկոմֆորտ զգալ կամ կաշկանդվել իր տեսակետը հնչեցնելուց, բայց երբ որ արդեն խնդիրը տեղափոխվում է լիագումար նիստ կամ տեղափոխվում է կառավարության նիստ, ես կարծում եմ այդտեղ ազատության սահմանափակումները ճիշտ եւ ընդունելի չեն։ Տիկին Զորապյան, եւ հետաքրքիր համընկնում կա, որ սա արդեն նոր վարչապետի, այսպես ասած, կառավարման ղեկավարման ժամանակաշրջանում է այս որոշումը ուժի մեջ մտնում, ինչ որ ենթադեքս տեսնում եք, արդյոք ՀՀԿ-ն սա հարմարեցնում է իր նոր վարչապետի։ Ես կարծում եմ, այդ հարցերը պետք է ուղղել ՀՀԿ-ին, բայց նաեւ որպես երկար տարիների փորձ ունեցող լրագրող ես կարող եմ ասել, որ երբեմն պատկան կառույցները փորձում են Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինել եւ իրենք են հանդես գալիս նախաձեռնություն ներով փորձելով սիրաշահել այս կամ այն պաշտոնային, միգուցե եւ սխալվում եմ, եւ այդ հնարավորությունը մենք կունենանք բոլոր հարցերը ուղղել կառավարության ներկայացուցչին նախագծի ներկայացման ժամանակ։